Nel Cameroun artan ima. Ասենք ծակումով մոսեսական եվրե մոմզոնը տպագրել է գիրք արմենոիդները հնագույն աշխարհի ուրեմն արիստոկրատներ, որոնք տվել է, որ ամերիկյան հնդիկներից սկսած Պոլոնեզիայով, Եգիպտոսով ամբողջ արիստոկրատիան դուրս եկել հայկական լեռնաշխարից եւ պատկանել է արմենոիդ տիպի։ Լավ, ասուսները որոնք են դրա։ Բազմաթիվ։ Մի քանի օրինակ։ Ասեմ ձեզ, Ռամզես II-ը եղել է Կապուտաչիա արմենոիդ գանգով։ Մեր հուրիների նման կարմրամաս Էխնատոնի ամբողջ գաղափարախոսությունը, դա մյուս տակավ դուրս եկել հայկական լեռնաշխարից, անվանումները հայկական են։ Որ անվանումներ մասնակցել։ Ասենք Աթոն անունը, ուրեմն Սեմակ համական լեզվով, որը համարվում է Եգիպտոսի լեզուն, Աթոն ոչինչի նշանակում հնդ եվրոպական, ավելի ճիշտ հայկական լեզվով նշանակում է անվարդ կրակ։ Եվ Էխնատոնի բերած Աթոնի պաշտանունքը դա տիեզերական արևի պաշտանում։ Լավ, ինչ որը ներողություն ոնց էր հայկական լեռնաշխարից հասել Եգիպտոս Խուրի Միտանի։ Լավ, ինչ պատմում է դա։ Այդ մասն ասեք, Խուրի Միտանի արքայդուստրերի հետ ամուսնանալու հաշվը։ Չէ, դրանից առաջ, այ ինքը Հիքսոսական արշավանքը։ Այդը ոնց են գնացել հասել Եգիպտոս։ Ուրեմն գոյություն է ունեցել Միտանի թագավորություն, որը ավելի շատ ֆեդերացիա է եղել, որոշ թագավորություն առանց այն թագավորություն գալով, երբ գոյությունը խետական թագավորություն, շատ հզոր պետություն եղան։ Մի խոսքով սկսել են խետական թագավորությունը, նրանք երկուսն հայկականն են։ Սկսել են մյուսները արդեն գրավել, որ բան արսանք տեսել են արդեն հնարավորություն գալովել հարցական են խետական թագավորության վրա, ընդ որում նրանք ունեցել են մարտակարգեր, մարտակարգեր են հարցական։ Հարցական են խետական թագավորության վրա, շրջապատել են նրանց բաժակը, կուրորտ էր կրասնայի կրոն, և նրանցպես սկսել է միատ հիվանդություն, ժանտատ հիվանդությունը զարածել։ Ու ինպես է որ ղեկավարություն է, որ մարդիկ արդեղ ղեկավարություն է որակ է մաղացել, տեսել են հնարս չկա, պենի հետ դարազման չեն կարող, սիված կնացել են տեպի հարավ, դե կնան տեպի հարավ Եգիպտոսն է, Եգիպտոս հզոր թագավորություն, բայց այդ հզոր թագավորությունը չեն ունեցել մարդակարգեր, չեն ունեցել երկաթե զենք, չեն ունեցել նա բրոնզե զենք էր։ Սրանք հարցակել գրավել են Եգիպտոսը։ Սրանց այդ արշավանքը կոչվում է հայկոսների արշավանք, հայկոս, հենց լսե կոչվում է, հկսուս են ասում, բայց որ հայկ բարոչակրացքների կանգլերում կոչվում է ընդհանրապես հայ։ Դրանք, որոնք հարցակել են, գրավել են, որոնք բայց չեն ոչնչացրել։ Եգիպտոսի փարավոնը գնացել է հարավ, իրանք գրավել են տարածքը, և բանը ահագին մեծ բարեփոխություններ են մտցրել, իրանց ռենդիտ բանը հերոգրիֆներ փոխարինեն ռենդիտ տարրեր, պես է կոչվում ռենդիտ տարրեր, որ մինչև հիմա կորած է համարվել, որտեղ իմ մոտ ես որ աշխատության վարելես չես, որ այդ տարրերը հայկական հին հայկական տարրեր են եղել։ Նոր նորամուծությունները մերձակայ կառավարման ոլորտում, մի խոսքով, այդ հենց այդ փառավոնները կոչվում են հայկոսների փառավոնը, 120 տարի նրանք ղեկավարել են Եգիպտոսը։ Նախ է, երկրորդը, Եգիպտոսի փարավոնները պայմանագրեր ունեցել Միտանի պետության թագավորները, որ նրանք իրենց կանանց ապրում են հայ աղջիկներին։ Եվ այդ ամուսնանունը դա այդ, դա հայ աղջիկները դեն ամուսնանը, և խնամյական կապեր է, շատ ուստ պատմեց։ Ինչպես ինչ որ պատմեցիք, դա այդ ամառնաբնակավայրի տախտակների վերծանումներն է, թե ուրիշ աղբյուր կա։ Չէ, դրանք աղբյուրն են, պատմական ծերակներ են դրանք։ Ուրեմն, ի՞նչ աղբյուրներ են։ Մոնոտոնն է միակ աղբյուրը, կներես, ուրեմն Քրիստոս առաջ երրորդ դարի պատմիչը գրել հունար է, բայց իր գիրքը մեզ չի ասել, ասել են այդ գիրքից միայն հատվածաբարը, և ինչ-որ խոսում են այդ հատվածաբարի։ Մոնոտոն։ Մոնոտոն։ Կեսարացու ամենաշատ մեջ բերումներն ունի, որից մենք խոսում ենք, միայն մինչև հիմա վեճը, որ կա, անվան վերաբերյալ է,
Որտեղ ինքը խոսում է, որ այդ հյուսիսից եկած ժողովրդի լեզուն այնքան տարբեր է, որ պաստորեն ինքը չի կարողանում այդ հերոգլիֆներից լրիվ ճշտությամբ վերծանի, բայց դրա մասին կա բազմաթիվ ուրեմն ուսումնասիրություններ, որոնք դա կարծում են կամ հարկցեցին էր օսը, որտեղ վերջավորությունը, կամ անգլիական գիտնականը պես հենց հայեր, և պաստորեն հիմա արդեն ընդհանրապես բերվում է Հիսուս անվանում, ասեմ, որ իրանց մայրաքաղաքի վերաբերյալ մի հետաքրքիր բան, ուրեմն Ամարիսը հետո է կառուցվել, ուրեմն Ավարիսը իրենց մայրաքաղաքն է եղել, և ուրեմն նորից բացատրում է միայն և միայն հայերենում, և բանալին գտնում է ճապոնիայում, որտեղ իրականում ճապոնիային, դա առավել ևս շատ լինի ապացուցված բանը, որ ուրեմն ճապոնիայի հնագույն բնակիչները, հայաները եղել են հայեր, հիմա մնացել է չափից դուրս քիչ, մոտ 1000 քանիսը, բայց նրանց և մարդաբանական տիպը, և լեզվական կառուցվածքը խոսում է նրանց արմենոյի հայկական ծագման մասին, այ նրանցից ճապոնացների մեջ անցել է բանաստեղծության մի հատուկ ձև, որը կոչվում է ավարե, որ նշանակում է բնության կամ մարդու անհատականության ներկայացում, և պաստորեն այ Հիսուսները իրենց մայրաքաղաքը համար կոչելով ավարից նկատում էին, որ մնացածներից առանձնացված և ուրեմն չխառնվող տարածք, և իրականում էր հայտնի է, որ այդ քաղաքը մարգելված է եղել բուն եգիպտացիներին բնակվել, դա հիվանդության պատճառով, թե նրանից, որ հայերը փորձում էին չխառնվել տեղի բնակությանը, այդ երկրորդ հարցն է, ուրեմն ասեմ ձեզ, դեռևս 19-րդ դարի 30-ական թվականին անգլիական ուսումնասիրող, ոչ պատմաբան, մարդաբան, ուսումնասիրելով Հյուսիսային Աֆրիկայի բնակիչներին հայտնեց այն կարծիքը, որ իր նշելով Կովկասից երկու ուղություններով մարդը տեղափոխվել է Հյուսիսային Աֆրիկա, մեկը անմիջապես մերձավոր արևելքից Աֆրիկով, մյուսը Իսպանիա, Եվրոպայով։ Այդ արևելքանն է սպասնտորդը։ Չէ, խոսքը վերաբերվում է 7-րդ հասարամյակ, դեռևս երբ Սահարա անապատը տափաստան էր, լավ բնակլիմական պայմաններով։ Դրանք ուրեմն մինչև հիմա կոչվում են բերբերներ, կավուտակչյա բերբերներ, սրանք ապրում են Ատլասի լեռներում, կավուտակչյա բերբերներ, կավուտակչյա արմենոյի տեպի, ուրեմն դեպի հարավ, Նիգերիայի քաղաքի կողմերը, Գվինեայի կողմերը ապրում է խորվե կոչվող ազգությունը, ոնց ներողություն, Գվինեայի հարավային անունը Ֆուլբե կոչվող ազգությունը, հիմա դրանք մարդաբանական տերունքը դրի արմենոիդ է, բայց սև գույն է, նեգր է, ու մինչև հիմա չեն կարողանում բացատրել, թե այդ ոնց է, նոր սև գույն է, թե մարդաբանական տերը սևացել են, մեկ բերմետրը արևի բանազդեզյան տանք, ու 10 միլիոն ժողովուրդ է։ Լավ, եթե հասկանալ, հիմա ես ուզում եմ այս հարցին պատասխանել, ձեզ ինչու այս ձեր տեսակետները չեն թողում պաշտոնական պատմագիտության մեջ։ Պաշտոնական պատմագիտության մեջ, որտեղ այդ պաշտոնական պատմագիտությունը հիմա այնպես մարդկանց ձեռքն է, որոնք որ հանուն դիսերտացիաներ են գրել, պաշտոններ են ստացել, և նրանք պաստորեն իրենք իրենց հերք են։ Իրենք իրենց հերք են։ Իրենք իրենց հերք են։ Դրա համար չեն բանալ։ Հա, հայկական լեռնաշխարհում ամենազարգացած քաղաքացիների պատմությունը որը 2001-ից է սկսում, Արատանը ամենահինը, թե դրանից առաջ էլ կա վկայություններով։ Մենք չգիտենք առաջին Արատան երբ է ստեղծվել։ 3001-ից շուտերական մարդկանց, երբ որ տեսեք, դա նույնն է, որ մենք թռչենք ուրիշ մոլորակ ու ասենք, որ այդ պահին, որ մենք իջել ենք, այդ պահին իրենց քաղաքացիությունը ձևավորվել է։ Շումերական աղբյուրները խոսում են այն մասին, որ ձեր նշած 7000-ամյակում արդեն Արատան վերջնականապես ձևավորված պետություն էր, բայց մենք ունենք Պորտասարը,
որը արդեն ուրեմն իր ուսումնասիրողը գտնում էր, որ 9-10 ամենաշատ 11-րդ հազարամյակ նա իրավունք չուներ այդպես հայտարարություն անելու, որովհետև ուսումնասիրված ընդամենը 10%-ը չնայած 6 հեկտար. Բայց ուրեմն այդ մեծ կրոնական տարածքի կառուցումը խոսում է արդեն այն մասին, որ պետք է լիներ այնտեղ պետականություն ու դպատերազմություն։ Միջանցով կրոնապետություն եղավ։ Թեորետական պետականություն նաև արատներություն մոնտոր հռոմի պապն է, չէ՞, այնպես էլ նրանց մոտ եղել է դերային կառավարիչը։ Ու արատան է։ Ահա։ Արատան եղել է կրոնապետություն։ Որտասար մասի քաղաքացիական մասին ինչ կարող է ասել։ Ես այդ եմ ասում, որ այդպիսի կառույցի համար նույնիսկ եթե ընդունենք, որ կար ինչ-որ մեծ անհայտ տեխնոլոգիաներ, գոնե պետք է դրա վրա միաժամանակ աշխատեն 10-15,000 մարդ։ Նշանակում է 10-15,000 մարդը, որը միայն զբաղվում է շինարարությամբ, անհրաժեշտ է, որ գոնե 45,000 մարդ զբաղվի սննդի հայթայթումով, որպեսզի կերակրի այդ աշխատողները։ Նշանակում է մոտ 60,000 մարդուն կարգավորելու կազմակերպելու համար անհրաժեշտ է ևս մի քանի կրթված որակյակ, մենք արդեն խոսում ենք պետական կառույցի մասին։ Իսկ տիեզերքի մասին ինչ գիտելիքներ ունեցել, եթե այդ փորականդակները հաշվում են։ Ասեմ ձեզ, որ հիմա մենք մի քիչ սխալ կարծիք ունենք և այդ հնավայրերի մասին, և ընդհանրապես թե ինչպես էր պատկերացնում մեր նախնիները, ոնց էր պատկերացնում։ Հիմա այդ աշխարհաճանաչման գրքում առաջնորդին դրվում է այդ հարցը, որ մեր նախնիները պատկերացնում էին աշխարհը և աշխարհի ուսումնասիրումը ամբողջական, որ չի կարելի ասենք ճարտարապետությունը բաժանել մոգությունից, մոգությունի միգվա հասկացությունը, չի, դա թաքնագիտության ճյուղեր, աստղագիտությունից, բժշկությունից և այլն և այլն։ Եվ փաստորեն այդ ամբողջ հնավայրերը և աստղագիտական և տիսական շինությունները և բժշկական կենտրոնները, ամեն ինչ։ Եվ այնտեղ հայտնաբերածը, ուրեմն հենց այդ ասենք պեղումներ անողը, Շմիտը, Օգորնի, գերմանացիները, հա, գերմանական Շմիտս, ուրեմն հայտնաբերել էր, ուրեմն իր ասելով զարդեր, բայց բացահայտ երևում է, որ դրան գերել են, և հայտարարեց, որ ոչ մի դեպքում դրան գերել չեն կարող լինել, որովհետև 11-րդ հազարամյակում դեռևս գիր գործունալ չէր կարող։ Զարդի տեսքով գիր ասինք։ Չէ, չէ, դրան մակուտ գերել են պարտադիր, ուրեմն հերոգլիֆային կամ ավելի հին պատկերագրեր, բայց որ ուրեմն շարքերով նշված այդ կենդանիրի պատկերները ունեն իմաստը կարդված, նաև ինչալուց կան հենց ըտեղ Մեսրոպյան մի քանի տարը, մե տարը, է տարը, է տարը մեր ժայրապատկերներում երևի ամենաշատ հանդիպող պատկերներից մեկն է, որը մտել է նաև Մեսրոպյան այբուբեն, որպես գիտենք 7-րդ տար, որպես նաև էության հասկացություն և այլն և այլն։ Սա ուրեմն առաջին հերթին, իսկ որ հայերը ունեցել են զարգացած աստղագիտություն, առաջին հետ կարծիք հայտնել են ինչալուց անգլիական պատմաբաները, որ ասենք երկնքի քարտեզի բաժանում է և այդ բանը պետք է լիներ Հայաստանում և իրականում էլ ուրիշ հնարավոր չէ, որովհետև կապվում աստղագիտության զարգացումը գյուղատնտեսության հետ, որ պարզեն, թե երբ սկսելա պետքողագործությունը։ Ասենք Եգիպտոսում դրա կարիքը չկա, որովհետև իրանք նայում են, թե երբ բարձրանում Նեղոսը, նույնը Միջագետքում, նույնը Եգիպտոսում։